Բարև բոլորին, եւ մենք այսօր հավաքելու ենք իմ երազանքների թիմը։ Լավ, դե հիմա չերկարացնեմ, հիմա սկսենք։ Ես երազանքի թիմ նկատի ունենալով, այսինքն խաղացողներով էլի, ոչ թե քարտերով։ Եւ Յաշին եմ ուզում լինի դարպասապահը, եկեք գնենք նրա այս քարտը։ Եւ Պզն կլինի Զանետի։ Բայց որ քարտը նրա։ Իրա բազովին կա։ Եվ տնենք, եթե ուրիշ քարտ չլինի, անպայման իրան կգնենք։ Եկեք այս քարտը նայենք։ 14 միլիոն 900 հազարով։ Էլզա ես կուզեի լինել Մարսելոն, բայց քանի որ Մարսելոն չկա, Կոլն է լինելու ձախ պաշտպանը։ Եկեք այս քարտը արա նրան նայենք, կամ այս։ Այս Եկեք գնենք նրա Տոտի քարտը 10 միլիոն 300 հազարով։ Ռամոս, եթե Ռամոսն է, Լավ, եկեք Ռամոսի այս քարտը 34 միլիոն 900 հազարով։ Մյուս սեզոն կլինի Ֆաբիո Կաննավարո։ Եկեք տեսնենք, որ քարտը, այս քարտը կառինենքում, որ շատ լավ է, բայց եկեք էլ ուրիշ քարտերը նայենք։ Եկեք գնենք, լավ, իրա բազովին 860 հազարով։ Ասում են կիսապաշտպանությանը, ես ուզում եմ առաջի կիսապաշտպան լինի Խավին։ Այս քարտը եկեք նրան գնենք, եթե լինի, այո, 22 միլիոն 200 հազարով։ Մյուս կիսապաշտպան ուզում եմ լինի, որը կրել է, հաղթել է ոսկե գնդակ, ներողություն։ Այո, դա Լուկա Մոդրիչն է։ Բայց որ քարտը։ Այս քարտը ոնց որ չկա առիննքում։ Կա, բայց կարմիրը, թանկ է։ Կամ եթե լինի նրանք վերցնենք, եկեք այս քարտը նայենք։ Կամ այս քարտը։ 21 միլիոնով։ Ես ուզում եմ El Vega Ռոնալդինիոն, բայց որ քարտ եկեք տենանք։ Իրա բազովին եկեք գնենք։ ՊՎ դիրքը կգա։ Դե ՊՎ-ն կգա իհարկե Լեո Մեսին։ 39 միլիոն 300 հազարով։ Երկու հարձակվողները, առաջինը կգա իհարկե Էրլինգ Հաալանդը։ Ես ուղղակի Հոլանդին որպես կենտրոնական հարձակվող շատ եմ սիրում, ինքը լավ կենտրոնական հարձակվող է։ Տեսնենք որ քարտը։ Այս քարտը կար 19 միլիոնով։ Եվ վերջում իհարկե нападающий կգա Ռոնալդոն։ Բայց որ քարտը կարանք նրա գնենք։ Եթե բազովին չէ, մատ ուրիշ քարտեր նայենք, եթե ուրեմն էլի բազովին պետք է գնենք, որտեղ ինքը շատ թանկ է։ Լավ, եկեք էլի բազովին գնենք և տեսնենք, թե բոլոր խաղացողները գնվել են։ Այո, հեսա Քրիստիանո Ռոնալդոն էլ կգնվի։ Եկեք սպասենք մի քիչ։ Այն Ռոնալդոն էլ գնվեց, ընդհանուր 177 միլիոն ծախսեցինք և եկեք նրանց դնենք թիմ։ Դե դարպասապահ, իհարկե, սա ասա գիտենք, թե Յաշինն ա գալու։ ՊԶ կգա Զանետին, ՌԶ կգա Էշլի Կոլը, ՑԶ-ները, առաջի ՑԶ-ն կգա Կաննավարոն, երկրորդ ՑԶ-ն կգա Սերխիո Ռամոսը։ Անցնում ենք կիսապաշտպանությունը։ Առաջի կիսապաշտպան դե կգա իհարկե Խավին, մյուս կիսապաշտպանը կգա Լուկա Մոդրիչը, ձախ եզրային հարձակվող կգա իհարկե Ռոնալդինյոն, բայց եկեք նրա քարտը գտնենք։ ՊՎ դե կգա Լեո Մեսսին, երկու կենտրոնական հարձակվողները կգան, առաջինը Էրլինգ Հոլանդը, իսկ երկրորդը իհարկե Կրիշտիանո Ռոնալդուն։ Այսպիսի թիմ դասավորվեց, այսպիսի խաղացողներով, եթե ուժեղ քարտերներ լինեին, ավելի լավը կլիներ այս թիմը։ Եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դնում ենք լայքեր ու բաժանորդագրվում ենք ալիքին, եւ այսօր այսքանը, հաջողություն։